Հայաստանի պատմամշակութային շենքերը վտանգի տակ են։ Մի մասը մասնավոր սեփականություն է, իսկ մյուս մասը ուղղակի քանդվում։ Մենք այնքան չգիտենք մեր մշակութային արժեքները, որ Երևանի կենտրոնում սև գույնի շենք են լվում, պարզվում է կարմիր տուֆից է։ Դրա համար էլ ստեղծվեց Գիտակերտը, որ ձեզ ցույց տանք, թե ինչ հարուստ ժառանգություն ունենք մենք։ Առաջին թեման ճարտարապետությունն էր, քանի որ այն ժամանակ քիչ ուսումնասիրված ոլորտ էր։ Վերջին մեկ տարվա ընթացքում մենք աշխատում էինք մի գաղափարի վրա, որ եղած գիտելիքը սարքենք ավելի շոշափելի, որ տեսնես, հիշես և դառնաս այդ ամենի մի մաս։ Մի խոսքով, մենք պատրաստել ենք փոստերներ։ Առաջինը սարքել ենք Օպերան, քանի որ սա սովորական շենք չէ, այն ունի մեծ պատմություն, մեր քաղաքի սիմվոլն է։ Այս փոստերը ունենալու դեպքում դուք ոչ միայն դառնում եք այս արժեքի մի մաս, այլ նաև տարածողը մեր մշակույթի և մեր պապերի թողած ժառանգության։ Շտապեք ձեռք բերել և նվիրել այն մարդկանց, ովքեր գնահատում են ճարտարապետությունը կամ ուսումնասիրում են Երևանը, նրանց համար շատ լավ նվեր կլինի։